Եթե տեստը մնանասուն հոյելի չի եկել։ Խալավ դու էլ մեկը մանվելին ասել էսել։ Ասել եմ, բայց դե մի հատ ուզում եմ մտնեմ։ Լավ, արի գնանք հյուրանոց, այնտեղ էս կզանգես մամայիդ, հա։ Լավ։ Լսացիր։ Լսեցի։ Անգամ չզանգեց, որ հրաժեշտ է։ Դե, երևի չի հասցրել։ Սա մի րոպե չի ունեցել։ Չգիտեմ, իրոք չգիտեմ ինչ ասեմ։ Գիտես, ինձ միշտ թվում էր, որ Լևոնը ուրիշների պես չի, ուրիշը։ Սիրո, ուշադիր, նվիրված։ Բայց չէ, անգամ չզանգեց, որ տեսնի իր սիրած աղջիկը ոնց։ Մի նախնի, հա։ Սա, գիտես, մի օր առաջ եկել էր բոքս, բոքսը մտել գիտես, ու ձեռքս բռնել էր ու ասում էր, ոնց սիրում է։ Իսկ հաջորդ օրը գնում է։ Առանց իմանալու իր սիրած աղջիկը ոնց է։ Սա այդ ասա սխալ եմ, հա։ Մի իրականում ես այդ հարցում շատ վատ խորհրդատու եմ։ Որովհետև քեզ ասում են, սիրում են հաջորդ վայրկյանին ունենց քայլ են անում, որ դու ինքդ էլ չես հասկանում, ախր ոնց կարող է սիրող մարդը տենց բան անել, քեզ աշխարհն են խոստանում, բայց քեզ չեն կարողանում տալ ամենաչինչին բանը։ Պաստոր Լևոնը էլ այդպիսի։ Չէ, մի իրոք չեմ ուզում, որ դու այդպես մտածես։ Ինձ մտացամ։ Կներես Միլ ջան, ես ուղակի այսօր չես ասում, որ չես։ Ամեն ինչ կարգին է։ Գիտես, ընկեր Պետրոսյանը լրա անգամ ասում։ Ընկեր Պետրոսյանը աչքից ոչ մի բան չի վրիպում։ Կորոտել եմ ընկեր Պետրոսյանին։ Շուտով կգա, անհնար է, որ ընկեր Պետրոսյանը չկա։ Կարինե, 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 դու ինչ ես հիշում։ It's good. It does.
Շարունակությունը դիտեք գովազդից հետո։